Պատմության մեջ մենք հենց մայիս ամսին բազմաթիվ հաղթանակներ ենք ունենք։ Նշեմ առաջին հերթին հայինական պատերազմում մեր տարած հաղթանակը, հետո կանդրադառնանք Շուշիի վերադարձին։ Գիտենք, շատ է խոսվում նաև պատմության ընթացքում, այսօր ինը կլսվի, այո, մենք այդտեղ հաղթանակել ենք, այո, այդ պատերազմը նաև մեր ուժերով, մեր միջոցներով ձեռքբերված հաղթանակն է։ Չեմ փորձում սակարկել, թե ով էր այդտեղ ավելի կարևոր, չեմ փորձի սեփականաշնորհել հաղթանակ, ինչպես շատ կարծիքներ ենք մենք լսում, հա, ինչ-որ կողմ կարող է վերցնել և սեփականաշնորհել այդ հաղթանակը, սեփականաշնորհել չկա, դա ընդհանուր ուժերով պարված հաղթանակներ են դեմ ֆաշիզմի։ Մեր համար կոնկրետ դա իրականում հայրենական էր, հայրենական այն առումով, որովհետև մենք իրականում մեկնում էինք ճակատ, սկզբում մտածելով նաև, որ մենք պաշտպանում ենք մեր հայրենիքի սահմանները։ Ես պիտի նշեմ դրա կարևորությունը, որովհետև շատ անգամ բաց է թողնում այս մտայնությունը, միշտ փորձում ենք գնալ դեպի ընդդեմ ֆաշիզմի, ընդդեմ չարի և այլն, հասկանալի է, դա կա, բայց մենք առաջնահերթ մեկնում ենք ճակատ պաշտպանելու մեր մայր հայրենիքը։ Մեր պապերը, ձեր պապերը, այստեղ նստածներից շատերի պապերը, որոնք ոմանք վերադարձան, ոմանք չէ, իհարկե կորուստ էր սա, մեծագույն կորուստի գնով ձեռքբերված հաղթանակ է, բայց դա հաղթանակ էր և հայրենիքի սահմանների պաշտպանություն, նաև այն առումով, որ մենք գիտենք, որ եթե Ստալինգրադում կոնկրետ կշեռքի նժարը թեքվեր գերմանական կամ հակառակ ճամբարի կողմը, ապա թուրքական կողմը պետք է ներխուժեր Հայաստանը ըստ Գերմանիայի հետ ձեռքբերված պայմանագրությունը։ Դրա համար ես կարծում եմ, որ սա նաև մեր հայրենիքի սահմանների հաղթանակն էր և սա իրոք մեզ համար հայրենական պատերազմ էր և այդ նշանակությամբ նորից ընդդեմ Թուրքիայի ծավալապաշտական քաղաքականության և մենք իրականում փրկեցինք թե մեր հայրենիքի սահմանները, ինչպես եւ 1918 թվականի մայիսին Սարդարապատի Պաշապարանի Ղարակիլիսա հերոսամարտերում փրկեցինք նաև թիկունքում թուրքական վտանգի, հա, ասենք այդ երկրների թիկունքում հայտնվելուց, կոնկրետ ես խոսում եմ Ռուսաստանի, Վրաստանի և շատ այլ երկրների, որտեղ մենք գիտենք, որ մեն Հայաստան արշավելով չէ, կամ Հայաստանը գրավելով չէ, այդ նպատակները վերջանում են։ Մեզ համար ինչ կարևորություն ունեցավ այդ հաղթանակը նաև հոգեբանական առումով, գիտեք, և գաղտնիք չէ, և իհարկե մեզ համար դժբախտություն, որ մեր ցեղասպանությունից հետո արունական մեր նախնիները հայտնվել էին այս տարածաշրջանում, ինչև է խորհրդային էր այդ պետությունը, թե խորհրդային չէ, բայց մենք ունեին ինչ-որ պետություն, և սա մեր համար նույնպես մեծագույն հաղթանակ էր, իսկ հաղթանակը այդ ցեղասպանության վարդույթը նաև հաղթահարվեց այդ պատերազմում հաղթահարելով, չէ, տեսեք, ծվատված հայրենի արյունականված ժողովուրդ և նորից այդ արյունականված ժողովուրդը տանում է մեծ հաղթանակ։ Սա ես կարծում եմ ցեղասպանության վարդույթի ամենամեծ հաղթահարումն էր մեր հայության շրջանում այդ ժամանակ, որը ի դեպ ճիշտ եք ասում փոխանցվեց նաև հետագա սերունդներին։ Գիտեք, ես կարծում եմ, որ մեր հաջորդ մայիսյան պատերազմներին հաղթանակներ տոնել է, ես նկատում եմ Արցախյան շարժման ժամանակ, այս պատերազմը ունեցել է շատ լուրջ նշանակություն։ Տեսեք, երբ որ մեր մարդը ինքը ունենում է հաղթանակ, դա հետագա իր քայլերի համար մեծ նշանակություն է ունենում։ Եվ պատկերացնեք մի ժողովուրդ, որ իր պատմության մեջ ընդհանրապես հաղթանակներ չունենա, այսպիսով կդիրեք պարտվողական մտնելով, պարտվողական տրամադրություն, որը կհանգեցնե նաև գործողություններում պարտվելուն, եսի նկատում եմ պատերազմական, այո, եթե դու ուսանողին, աշակերտին չես դաստիարակում պատերազմողի, կռվողի և հաղթողի հոգեբանությամբ, դու չես կարող ունենալ սերունդ, այո, և նոր հաղթանակներ, ես կարծում եմ նաև սրա վրա, տեսեք, որտեղ ցեղասպանությունը անջրպետեց մեր պատմությունը, հա, մենք մտածեցինք, որ մեզ համար ավարտված է, փակվել է հայոց պատմության պարապանց էջերը և այլևս չկա ճանապարհ։ Եվ այս հաղթանակ իրոք բեկումնային է, միջև Ղարաբաղյան շարժում մենք տեսնում ենք, և ես կարծում եմ, որ այսօր մեր երիտասարդները նույնպես ընդհանրապես, ոսկես չի վերաբերում այս իրադարձությունը, ընդհանրապես նույնպես լսված են այդ ոգով, այդ ոգեկոչմամբ, և ի դեպ մենք տեսանք նաև 2016 թվականի ապրիլին, չէ, այդ նույն երևույթը, երբ որ հաղթողի հոգեբանությամբ դու մեկնում ես ռազմաճակատ, այսինքն
քո արած պապերը մենք Մարշալ Բաղրամյան ենք ունեցել, հա, մենք ունեցել ենք տարատեսակ գեներալներ, հաղթողներ, 5 մարշալ ենք ի վերջո գրել այդ պատերազմի ժամանակ, ոնց կարող էր այդ մարդը մոռանալ կամ մտածել մի պահ, ինչպես շատերն են ասում, դե մենք փոքր ենք, մենք ինչ կարող ենք անել եւ այլն։ Ոչ, այդ մարդիկ կրում են իրենց պապերի այդ հաղթանակի պատմությունը իրենց ներսում եւ ես կարծում եմ դա առաջնորդող ուժ է նաեւ իրենց համար։ Ղարաբաղյան շարժման ընթացքում, ինչպես նշեցի, դա նույնպես դրսևորվեց, հա, մենք ունեցանք նոր մարշալներ, այսպես ճակերտավոր ասեմ, հա, նոր հերոսներ ծնեց հայ ժողովուրդը եւ եւս մեկ անգամ ապացուցեց, որ եթե Պաշտամին գալիս է սրով, ապա նա սրով անպայմանորեն ընկնելու է, որտեղ հայերենի սահմանները անկախ ամեն ինչից մեր համար կան։ 2016 թվականին մենք կրկին դա ապացուցեցին եւ հայոց պատմության ընջերը նոր հերոսական դրվագներով մենք գունազարթեցինք, այսպես ասեմ, եւ դա միանշանակ ոգե կոչում են ոչ, այսինքն կա հաղթողի ոգեբանություն, հա, եթե դու դուրս ես գալիս ինչ-որ բեմ, եթե դու դուրս ես գալիս ինչ-որ արենա, ապա այն պայման հաղթողի մտայլության։ Ես կարծում եմ հենց հայնական պատերազմից, ինչու՞ չէ, դրանից առաջ նույնիսկ 1918 թվականին մեր հեսամարտերը նույնպես մայիսյան այդ բեկումը, այդ հաղթահարումը տեղի ունեցավ հոգեբանական առումով, որը իհարկե վճռական նշանակություն ունեցավ հետագայում Շուշի ազատագրում, չգիտեմ, ազատագրված շրջաններ եւ այլն։ Ես կարծում եմ, որ մեր սերունդը հաղթանակի գրող սերունդ է, ուրախությամբ ես պիտի արձանագրեմ, չփորձելով, հա, ասել, բայց ինչ լավ էր, մենք հաղթեցինք այս կամ այն կողմից, հաղթում են հարաբես ամենաշխությունը եւ մենք հայ ենք, մենք եղբայրության կողմնակից ենք, ոչ թե կռվի, արյունի եւ այլն, ինչը որ մենք ապացուցեցինք ազգով։ Մենք միասնական ենք մեր բոլոր դիրքորոշումներում։ Պարզապես ես ուրախ եմ, որ մեր սերունդը այլևս չի մտածում եւ թող չմտածի, որ մենք փոքր ենք, մենք ուժեղ չենք, որտեղ մենք ապացուցել ենք եւ ապացուցելու շարժման ունենք աշխարհը։ Իսկ հիմա